Haydi. Varın da Jorjan. Varın Jorjan. Varın. Va geki. Galisek ben ara var. Ege. Իմ երեխաներս էլ են ուզում վաճապետին բարելու։ Արա, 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 մեր լուսանկարը չնկարեց։ Նենց էլ ուշացել է։ Աշկովով են գնում։ Դիդինաս։ Abrek, neki? Գորիսեցի բժիշկները եւ շտաբօգնության վարորդները հերոսի նման կանգնած են եղել մեր հայրենիքի պաշտպանության դիրքերում եւ իմացեք սիրելի ժողովուրդ մենք երբեք ամենադժվար պահին նույնիսկ ձեզ երբեք մենակ չենք թողի մենք հող կդառնանք Մենք հող կդառնանք ձեր ոտքերի տակ,
որովհետև մենք պարտք ունենք ձեզ վերադարձնելու, մեր խոնարհում ունենք ձեզ մատուցելու, մենք տուրք ունենք ձեզ տալու, և շնորհակալ եմ, որ դուք կաք, շնորհակալ եմ, որ այսպիսին եք, շնորհակալ եմ, որ հզոր եք և հաղթական։ Եվ ուզում եմ, որ Գորիսի գործարարները իմանան, մենք գիտենք իրեն ծառայությունների, զողությունների և նվիրատվությունների մասին, և մենք դժվար պահին իրանց երբեք մենակ չենք թողի, ես չեմ կարող ավելի մանրամասնել, բայց ուզում եմ հստակ, յուրաքանչյուր Գորիսցի իմանա, որ իր ծառայությունը և վաստակը նկատված է և դարժանի է ամենաբարձր պետական մակարդակով գնահատանքի, և այդ գնահատանքին դուք անպայման կարժանանաք, սիրելի Գորիսցիներ, այսօր ես այստեղ եկել եմ Սյունիք, Սիսիան, Գորիս, Կապան, Մեղրի, Հայաստանի բոլոր քաղաքներից, բոլոր մարզերից, ներկայացուցչական խմբերով, այսօր Երևանից մենք միասնության ավտոերթ ենք կազմակերպել դեպի Սյունիքի մարզ, և դա արել ենք երկու նպատակով, առաջինը ի ցույց դնելու, որ թույլ չենք տա, որ որևէ մեկը Սյունիքը հակադրի մնացած Հայաստանին կամ մնացած Հայաստանը հակադրի Սյունիքին, ցույց տալու համար։ Ցույց տալու համար, որ Հայաստանը միասնական է, միասնական է, քան երբևէ, ցույց տալու համար, որ մեր միասնականությունն է մեր բոլոր խնդիրների լուծման ճանապարհը, չկա առանձին վերցրած շիրակցի, տավուշցի, լորեցի, արարատցի, արմավիրցի, արագածոտնեցի, Վայոցձորից, Սյունիքից, Գեղարքունիքից, մենք բոլորս մեր երակներում, միրոպ է խացում եմ ժողովին, մեր երակներում, միև նույն արյունն է հոսում, և դա Արամ Մանուկյանի արյունն է, Դավիթ բեկի արյունն է, Գարեգին Նժդեի արյունն է, Զորավար Անդրանիկի արյունն է, Մոնթեի արյունն է, Վազգեն Սարգսյանի անունն է, մեր բոլոր նահատակների արյունն է, որով ողողված է այս հայրենիքի, այս երկրի ամեն քառակուսի մետր։ Մենք հարազատ եղբայրներ և քույրեր ենք, մենք մի օջախ ենք, մենք մի ընտանիք ենք, և թույլ չենք տա որևէ մեկի մեզ իրար դեմ հանել, մեզ իրար հակադրել, որովհետև եկել է հայ ժողովրդի միասնության պահը, որովհետև հայ ժողովուրդը այսօր մի օջախ է և մի ընտանիք, և այդ օջախի անունն է Հայաստանի Հանրապետություն, և այդ օջախի անունն է հայ ժողովուրդ Հայաստանում, Արցախում և Սփյուռքում։